Փոխակերպելով ապագան Ucom ընկերությունն ազդարարում է ցանցի արդիականացման մասին, այն դարձնելու 5G-ի անցմանը պատրաստ ու հաստատուն քայլերով շարժվում դեպի մարզեր։ Հեռահաղորդակցության ոլորտում իր ուրույն տեղը զբաղեցնող ընկերությունը որոշել է այդ ոլորտում նոր արարություններն ու ավելի արագ կապի ստեղծումը սկսել հենց մարզերից, ընդգրկելով ամբողջ Հայաստանը։ Ucom-ը ուզեցել է, որ համարձակայել կատարի թևի առաջ բոլոր ուղղություններով ներդրումներ ունենա, ներդրումներ կատարի, զարգացնի ցանցը, ներկայացնի 5-րդ ծերունդի կամ 5G տեխնոլոգիան։ Մենք որոշեցինք եւ ընտրեցինք սկսենք Հայաստանի մարզերով։ Մենք աստարարում ենք 5G ցանցի կառուցումը, փոխարինելու ենք բոլոր հինը նորով եւ լինելու է 4G, զարգացած 4G եւ լինելու է 5G։ Մեր համար շատ կարեւոր է, որ շարժվում է մարզեր եւ 5G պատրաստ ենթակառուցվածներով, որի պատրաստվելուն պես մենք վստահ ենք, որ մենք խթանելու ենք, որ Հայաստանի տնտեսությունը փորձի աշխժանալ դեպի մարզեր։ Իսկ 5G ցանցի կառուցման համար Ucom ընկերությունը կգործակցի կապի հեռահաղորդակցության ոլորտում աշխարհում նորագույն տեխնոլոգիաների կիրառման առաջատարներից մեկի՝ Nokia-ի հետ։ Համաձայնագիրը ստորագրեցին, նոր փուլը սկսված է։ Գործակցության արդյունքում արդիականացվելու է Ucom-ի բազային եւ IP ցանցի ենթակառուցվածքը, այսպիսով լայն հնարավորություններ ընձեռելով ինչպես անհատ, այնպես էլ կորպորատիվ բաժանորդներին։ Այս գործակցության կարևորությունը թվայնացնում է եւ դրա միջոցով մարդկանց կյանքի որակը բարելավել, նոր հնարավորություններ ապահովելը։ Ucom-ը հոգացել է նաեւ մարզերում որակապես նոր հեռուստատեսություն ունենալու մասին, իսկ այդ հարցում ընկերությունը գործակցելու է հեռուստատեսության ժամանակակից լուծումներ եւ նոր որակի ծառայություններ առաջարկող համաշխարհային առաջատար Mediakind ընկերության հետ, որի հետ նույնպես համաձայնագիր ստորագրվեց։ The importance of the collaboration is that Ucom-ի նման շատ դինամիկ օպերատորի հետ գործակցության արդյունքում մենք հայաստանցիների համար կապահովենք հեռուստատեսության ոլորտում լավագույն փորձառությունը։ Մեր ընկերության համար կարևոր է, որ կարող ենք նոր արարություն անել դինամիկ զարգացող շուկայում։ Մենք շարժվում ենք առաջ եւ բերելու ենք նոր որակ ու նոր տեսլական։ Հինը փոխարինել նորով հեշտ չէ, ասում է Ucom ընկերության գլխավոր տնօրեն Ռալֆ Իրիկյանը, բայց իրենք վճռական են տրամադրված, վստահ են, նոր 5G ցանցը իր հետ բերելու է ավելի որակյալ ծառայություններ, կանաչ ապագա ստեղծելու, ունենալու եւ Հայաստանի անունը հեռահաղորդակցության միջազգային քարտեզի վրա տեսանելի ու